Հա, ես իրա բերանը ժաշտամ։ Չէ, եկեք ճշտով հələ վերլուծենք, դիսկուս անենք։ 20,000 դոլարն ի՞նչ կլիս այդ բոզի տղու համար։ Ասում եք, օրը 1000 դոլար ինքն ա իրա բերնով ասում ունի։ Թող կլիրս կերել ա 1000 դոլար։ 15-ից 20,000 օրական։ Օրական։ Պրաշլյակը գցում եմ 10,000։ Պրաշլյակը 10,000, որ էդի թիվ չի, էդի ծաղր ա։ Բա կլիրս իրա մերը ծծի, երկու օրվա փողն ա, 5000 դոլարով 4 օրվա փողն ա, արժի 4 օր, էդ, ասենք մարդը, դու մի քիչ հանգստանա, ինչ կլինի որ, մի 4 օր, 5 օր թող հանգստանա, արձակուրդ ասենք, բա դա փոխարինում ա իրա կնիկ երեխու հետ, արա, կլիրս ծծի, այ հիմա դրա կնիկը չի ասում, արա, բերանը ծռեմ, ծռ, ծռ բերանդ, մեղք ա մեր երեխեն։ Կնիկը դրա չի ասում, արա, բաժանվում եմ, բան, ես ինչ ես անում, փողին ես տրվել, կլիրս ծծես, միլիոնատեր ենք, թքած էդ 20,000 դոլարի, մարդը ճշտով ուզում ա, իրա փողն ա ուզում, մերը չի ուզում, պարտքն ա ուզում, որ քահանա դաստիարակվի, որ մարդու տուն դադար չեն էտում, ու մարդկանց չեն ցուցադրում բարերար, ու ամբողջ մի ազգ խայտառակ չեն անում։ Չնայած դրանք ինչ ազգ է, եթիմները, դրանք ինչ կլրիս ազգ։ Նա 100 դրամ տուր, ոռի ծակը նկարի, կլիրդ կողքի բերանը նկարի, նրանք ով են, բոմժ, մոմժ, զիբիլ լցված։ Հայատառ գրեք, ժողովուրդ, հայատառ գրեք, որ հասկանանք ինչ եք գրում։ Ոնց լատինատառ կա, կարող ենք կարդանք, բայց լատինատառ գրող կա, չի կարդացնում։ Էշը, էդ ում ես էշ ասում, այ կլրիս գլուխ։ Ինչ էշ։ Ինչ, էշ, ինչ է գրել։ Հայատառ գրեք, կունեմ ձեր օջախներին։ Հայատառ գրեք։ Ես ձեր մամաներին ցցացրել եմ, ես ձեր տուն ու տեղը ցցացրել եմ։ Դա իրա իրա իրամ, դա իրա իրա իրամ։ Ես ձեր տունը ցցացրել եմ, հայատառ գրեք։ Ես ձեր տունը ցցացրել եմ, հայատառ գրեք։ Դա իրա իրա իրամ, հայատառ գրեք։ Սա որ հայատառ չեք գրում, անկախ ամեն ինչից իմ կլիրը մտնում է ձեր մամայի փորը։ Չերես կոկորդ, իմ որոշում դուք եք։ Իմ կլիրս մտնի ձեր մամայի փորը, թե չէ։ Դարարիրամ, դարարայ, դարարիրիրամ, բերանը շաշտամ ես, Տարոնի կնկան քուն եմ ես, տարբեր դիրքերով ցցցնեմ։ Դնում եք, ես ու մեղավոր չեմ, ինքն ա չէ մեղավոր։ Ինչ ա գրել անասուն պիղծ, տարոնական ես, հələ գրի։ Հələ գրի իշքան փող ա տվել, որ եկես դե էդի գրում ես Միկի Մաուս։ Հազիվ էլ Միկի Մաուս ելնես, կլիրս մամադ պաչի։ Կլիրս կոխեմ մորդ բուգը, հազիվ էլ Միկի Մաուս ելնես էլի, Միկի Մաուս։ 39 level-ով, դա Անդոնը ինչ ա գրել, Էլենա, Էլենա, Էլենա։ Արա այ կլիրս ծծեք, եթե դուք իրա լավն եք ուզում, դուք իրան գրեք։ Ասեք, չես պրծնի, բոզի տղա, տուր թող իրան տա։ Բարև բոզ։ Բարև կլիրս մամայի պուցը։ Բարև թափեմ տանդ անդամների բերնին։ Լամինե, Յամալ, Յամալ, Ջամալ, ես ինչ թուրքի անուն եմ գրել, Յամալ։ Յամալթի կլիրս մորդ բերնը, Յամալթի, Ղամալթի։ Ծծցնեմ տնեցիկիդ։ Դաժե այդքան չկա, որ ես ձեզ բլոկ գցեմ, կունեմ ձեր մաման։ Այ ամալթիներ։ Ժողովուրդ ջան, ինքը պիտի խելացի գտնվի, տենց բաներ շատ ա լինում կյանքում, ինքը անփորձ բոզի տղա ա։ Ծծցնեմ իրա երեխուն, ինքը անփորձ բոզի տղա ա, տենց բաներ կյանքում շատ ա լինում։ Ինքը պետք է իմ պարտքը վերադարձնի։ Մեկ ալ լավ, պիտի տա, չէ՞։ Ինքը պիտի էդ լրիվ վերադարձնի։ Որովհետև ինքը տես, այսպես բոզի վաստակներին բերել լցել ա մոտս։ Փողով, մողով, ես իմ ինչով, բերել լցել ա ստե։ Կունեմ իրա մամային, իրա երեխուն ծծցնեմ։ Հասկանում եք։ Բերել լցել ա ստե։ Էլ Միկի Մաուս, էլ բան, կլիրս իրա մաման ծծի։ Դուք չեք տենում ինչ լեվելներ են։ Էդ բոզի տղու կամպանիոն է։ Կլիրս իրա մաման ծծի։ Ժաշտամ մամայիդ բերնին 49 լեվելով։ Դրա բոզ կնիկն ա։ Անբարոյական կնիկն ա դրա։ Մարդու մոտ խաղացել բանը տենց 40 լեվել ա հասնում։ Չկրեք կլիրս բելի քաք սնցծի։ Ա ում ես գրում, ինչ ես գրում, ինչ ես էդում բլոկ։ Չէ, տակցրա։ Մի գրի, կամ ում որ գրում ես, գրի հասկանանք ում ես գրում։ Չես տենում բլոկների տարագյոսն է եթում։ Տարագյոստը, տարագյոս, տարագյոստը, տարագյոս։ Կամ մի գրի, կամ գրի տենանք ում ինչ ես գրում։ Տենում եք ստե տարագյոզի վրա ենք աշխատում։ Սա բլոկ են եթում։ Տարոն երեխուն ծծցնեմ։ Ննում ես, որ բոզի վաստակները ինչքան անգիտակից գյոթեր են դրա կողքը կանգնած, դաժե կնիկը, դաժե կնիկը չի պայմասի, արա այ աղբեր ջան, բեր տուր թող յանտա, ասում ա դաժե TikTok-ից դուրս կգա։ Ու էն էլ իմ հալալ քրտինքն եմ ուզում, ժողովուրդ։ Ինքը պարտքով ինձանից վեկալել ա 20,000։ Ես չեմ ուզում ասեմ 30, 40։ Էն ինչ որ իմ հասանելիքն ա։ Շաշտամ իրա վրեն, դաժե ես կարայի չբարձրաձայնեի։ Գումարի չափը իրան Արամը կարար ասեր 20,000-ը տուր թող յանտա։ Էդ ամբողջ գրավականը էդ ա, բարև Բաբկեն ջան։ Դե, Գևորիկ, մտնում ես նվեր գցի, նայում եմ լեվելիդ, տարոնական ես, փարայի տվե ղրկես թե։ Վայ մաման քունեմ, այս ինչ կախել ա, կախում ես բոզի տվե հեռախոսը։ Բա բոզի տղա, բա ինչ ա քունեմ իրա մորը։ Բա բոզի տղա, բա ինչ ա։ Արա, Արա Մանուկյանին վանեց ստեից, էն Բելի Մաքս կլրից գլող կար։ Դրան տապալեց, էն երեխուն, էն Մանվելին։ Երեկ մտել եմ Մանվելի մոտ, էն երեխեն խաղում ա։ Խաբողի բերանը կունեմ 67 հոգի մոտը։ Ջոգում եք 10 հազարները, 10 հազարները 67 հոգի։ Դա այնքան դավադի տարին է, երեխեն, դե տենց քփուր մփուր էլ չէ, թեթև մեզ շրմռեց 67 հոգի։ Այո, Հարուստ է տարունականը կլիրս իրանց երեխեքը ծծեն։ Ես ճիշտ տարբերակն եմ ասում, ժողովուրդ, հա սրես, հա սրվելու է, մանավանդ քրեական գործերով իրա վրա դրած է։ Գրած, դրած, քննիչների մոտ արդեն ուշ ենք, չի կարա մեր գրածի դեմ բան գրի։ Կասեն, դու քո բերանը ժաշտամ, ամբողջ ազգին առակ խայտառակես արեմ արտը գրել է, ֆիդայի հրամանատար տղա, ծծծնի քեզ։ Այսինքն չկա, հասկանում եք, ինք տարբերակ չունի, իրան պետք է հիմա խելոք բացատրեն, որովհետև ինքը այդքան ուղեղ չունի, փողը տարել է իր ուղեղը, փողը տարել է իր ուղեղը։ Հմ պետք է իրան բացատրեն, որ կլիրս երեխեդ ծծի։ Տենց ելնում է կյանքում դեպքեր։ Թուր արա, նորմալ թիվ ա ուզում 20,000։ Արի խելոք կտվի, կլիրս մամա ծծի։ Մեր հասանելի գումար է։ Ու թող ազգու երա մտենան, որ 60 տարեկան մարդու տուն դատարկ է տալը ինչ նակազատի արժանանում։ Որ դա լինի ձեր համար դաստիարակչական։ Մայրամ, կարաս 7 րոպե, 6 րոպե ձգես։ Էն էջով եմ մտնում։ Եթե 6 րոպե կարանաս ձգես։ Լսում ես։ Էսի կախման, նրանով մտնենք, Ջամփուլատ անենք։ Ջամփուլատը, Ջամփուլատը, 6 րոպեից, Ջամփուլատը 6 րոպեից, իրայրայրարամ, դայրայրարամ, դարարիրարարամ, դայրիրարարամ, դայրիրարամ։ Արա ասենք բալուս Լյովային։ Յա, ինգ Բալուս Լյով։ Ալուսապ է։ Այ բոց, ինչ կա։ Սուրս այդ առավոտ շուտով անպե։ Ինչ կեֆ ալ։ Նորմալ։ Երեկ ուր կորար, ախպեր, երեկ ես ցելով կրելուց կայր։ Երեկ խաղի կեսին կրել եմ, գնացել եմ։ Ով ստե տարօրինականը իր կնկան ծծցնեմ։ Ես էլ երեկ Արա բոզի տղա տարոնը գիշերը լցվել էր վրես, 700 հոգի բոզի տղա ֆեյք էր մոտս բերել լցել։ Բա, համո ջան։ Ուղիղ 5 րոպեից ախպեր, հեսա կողքս դրած է, այն մի էջովս մտնում եմ։ Ուղիղ 5 րոպե, էսի կախում մախում է, դժվար ձեն ախպեր։ Հա, Նա ձեռն այդ բան թռցրել ախպեր։ Չլսա։ Մի հատ նաուշնիկ թռցրա ձեռի հետ։ Ընկեր, նաուշնիկ կլրից պետք չի։ Թե չէ ունեմ, ընկեր։ Հա, չի լսվում, բա, րոպեն մեկ ասում ես, հա։ Ախպեր, էդ քո հեռախոսից է, սաղի հետ է բան չեմ անում, մենակ քո հետ եմ անում։ Չորս հատ հեռախոսով մտնում եմ, ասում ես, հեռախոսից է։ Նա դե հիմա ուրեմն, հապը գիտես չի է, օդի մեջ չի քո հեռախոսը, որտեղ դու դնում ես լայվ անել, ուրեմն սեղանի վրա Ես կարամ իմի ցույց տամ, օդի մեջ է, ցավը տանը։ Պաստակի վրա է, օդի մեջ է։ Այդ ես ջոկում եմ, դնում եմ սեղանին, բան կարող է դինա, բանը փակի միկրոֆոնը։ Հա։ Հա, Ամո ջան, դու խամ ես հարկային։ Հարկան այդքան բան չի իմանում։ Արա, հարկը ջան, կարող է դու բարեր արես, մի հատ հեռախոսն է վերտաս։ Ես ասում, բոզի տղեն ուշացրեց, 20,000 դոլար առնելիք ունես։ Տանը։ Ունեմ իրա մաման, ես կանի ավտոն եմ վառել տալու, ժաշտամ տան վրա, տան մեջ ով կա է, արա երեք գանդոնի անունը տվի եկան լեցվում, Ամո ջան, էդ ես գիտես ինչ Ես կանի, արա աղավիկով կա Երևան, զանգեք ինձ պրյամոյ համարից։ Հիմա 20 գրամ դեղ կա։ Աղ կա, 20 գրամ աղ եմ առնում, վրա զանգեք։ Ում ուզում եմ մորը քունեմ, գալի ատամներով պահում ես։ Ամենաուժեղ բարերարը դու ես դե։ Արա, Նրան 5 տարի առաջ եմ ծծցել։ Ես այս գանդոներին որպես մարդ էի նայում, բայց հասկացա, որ սրանք բոզի տղա են, սրանք մարդ չեն։ Արա, կյանք ենք տեսել, Ամո ջան, օդի չենք ասում, այ ախպեր։ Էդի Facebook-ից այդպես նստած է մոտս։ Կլրիս վրա է նստած։ Ամբողջ մաման քունեմ, սաղ աշխարհում մենակ էդի համարս գիտեր այդ 20,000 դոլարի վրով, որ պետք է 20,000 փողս պարտքս տար։ Եկալ լա բոզի տղեն 20,000 դոլար չտա, չկարնենք ստանանք։ Հիմի գանդոնի բալեկը գոնե տան մոտ ասեն արա հորդ բերանը ժաշտամ։ Քեզի հաճելի ա կլիրը կողմը այդ երեխու պծի մեջ են, փուչուր պծի։ Ուսը չեղել ա։ Հիմի 20,000 դոլար։ Անին ծծած կաս։ Հա ոչ է, անին ընդ սա կողմը ծծնք ունեմ անի ագարկա բերանը։ Ցելկեն ես էի առը դրա որ տվի այդ բոզը։ Հիմի ես դրանք լսելն ա հաճելի բոզի տղեն, թե 5000 եմ գցում, դաժե իջել եմ 5000-ի օրը։ 5000 ունի Ալի ես կերել եմ մի սանտիմ չի իջնես, ես է ժաշ կտանք 20,000 եղած։ Ինչ մի սանտիմ։ 5000 դոլար եմ օրը գցում բոզի տղեն, 10, 15 չէ, 20 չէ։ 5000 դոլար ունի, կլիրս ծծի 4 օրվա փողն ա։ Դու մե տես արա։ 4 օրվա փողն ա։ Հələ մի վարկեր, գարոյ ես գրե արա։ Արամ ծծս։ Հələ կան ա։ Արկայդ բոզի տղուն ասեք և որտեղ ա։ Վլադա եկե մի հատ, համո քեզ ա հարցնում։ Համո։ Չէ, ընկեր, ես ջոկի ֆեյքով, ֆեյք կարող ալ մի նոր նայի, որ ջոկի դու ես, դեմից ջոկի կարող ա ֆեյք եմ, բոզի տղեկը մարդկանց անունով գալիս են նկարներով, այսինքն կարող ա ֆեյք է, քանի հարցեր եմ, մեկ էլ մի անգամ ինձ մտա ջոկի որ դու ես։ Մի հատ էլ Վլադա եկե հարցնում քեզի։ Վլադի մորը ծածծացնենք ես ու դու։ Վլադիկի մորը ծածծացնենք ես ու դու։ Վլադիկ, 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 Վլադիկ։ Քանի ախպեր, որ ջոգ եմ դու ես, ֆեյք չլնեմ բոզերը։ Այդ որ գրել ես բոզ, այդ տղու բոզությունը որտե՞ղ ես։ Մոդեր տամ, գարի Եկա բոզի տղա։ Իրա սայքնա։ Այ աղբի տղեկ, չէ՞ կտես բան գրում։ Ագարկի բան գրում։ Բոզի տղա։ Ուզում են մամաներին կոխենք առավոտ գիշերով։ Աղբի տղա, դու նրա մոր բոզությունը որտե՞ղ ես տեսել։ Որ մի հատ Բա իրա մամային բոզավարի եմ քրում, նա հղիացել ա։ Այ հեռախոսի հետևի կլրիս։ Պրիվետ ընկեր, պրիվետ։ Տված ա։ Բալս, բալս։ Բաներ գրում ձեր Ոնց այդ զնակը որ տենում եմ, ջոգում եմ մերոնք են ախպեր։ Որ առանց զնակա ջոգում եմ կարող ա ֆարշ են ախպեր։ Սարքել եմ, ես բոզի տեղում տենում եմ, հետս բարև եմ տալի, ղախպը գնում նույն սայթերից սարքում գալի, կլի է սրանց մաման, բայինքա խառով ծածի։ Ապրի ախպերը, ապրես մեռնեմ ախպորը, ապրես ցավը տամ։ Մի րոպե, մայրամ, մի րոպե։ Ես տնամ բացես։ Կլիրը սկուտեր չէր բացի։ Ոզեր 490 հոգի ատակային։ Ով արի մոտես։ Ջոգիր։ Այս խաղը Բալուս, բալուս, Արթի ջան։ Արդեն Ինչ ես անում, չի ջոգի։ Ախպեր, են մի էջս բացվավ։ Են առյուծի Այ մը գնում ես նրանով գաս։ Են նրա մեջ եմ արդեն։ Բամի մը նման նրանով կպնես։ Էսի թո Արա ես քո նման հարուստ եմ, 5 հատ հեռախոս ունենամ, արա ես թազազդ վստահ եմ, հազիվ մի հատ ունեմ, երեք ունեմ։ Դե երկու հատ բայց այն մեկով պրոգրամայով չունեմ մեջ, բատլ չեմ կարող անում, ջոգի։ Գործ տվող ագարկին, ինչ գործ տվող։ Էդ ումա գործ տվե։ Վլադ։ Ոնց ում եմ տվել։ Արա ջան ապրի ախպերը։ Ապրես մեռնեմ ախպորս։ Ոնց Լավն է։ Ալեքսյան։ Այսպես Լյովային կրենք։ Լյովա, ծծնեմ, Լյովա, ծծնեմ բարեկամիդ Տարոնին։ Արա բարեկամը կնկան քունել ես, ես բաջան աղեք դառը իրար հետ։ Համո ղռեցի Լյովը ով ա։ Ղռեցի Լյովը, այդ մոտիդ գրողի մամային ծծցնողն է։ Ասում Ղռեցի Լյովը իրեն է մանգալի։ Թող զանգ ասի։ Թող զանգի Ղռեցի Լյովին։ Չի երեկ մորը տակ քում է որ ասել է, պրիվետ։ Ապրես ասել։ Պրծավ կրիր ապե։ Աբա հազար աչուկով չտեսար ինչ աչուկ։ Գնար այն մեկով արի, տենը Էն մնդե մեկը ես միացած եմ, ես անջատում դուրս եմ գալի նա անով կպի։ Դա Մեր կլրին է էջը։ Ուր էր այդպես բախտի, ինչքան այդ գյոթերը էջեր են բացել, ինքը էլի, այդ էջերը ինքն է բացել ժողովուրդ։ Իմ անունով այդ վիդեոները կլիրս սցի։ Հեսա պոռնոները էդում արդեն։ Պոռնո նկարները զակազ տվել եմ, ասին արկա երկու ժամանակ դու դրա երեխան ոնց է կլիր ծծում կնիկը, սա պոռնո նկարներ, վիդեոներ։ Այդ ժամանակ եթե 50,000 էլ տա, ես չեմ կարա գարանտիա տամ, որովհետև բոզի վաստակ են, կքաշեն, կատարածեն, ստենդը էլ չենք կարա հավաքենք։ Ինքը այնքան խելացի պիտի լինի, որ հիմա անի։ Հիմա նա պիտի անի։ Թե չէ այդ վիդեոները որ գնաց արդեն YouTube, Facebook, ստենդը, TikTok, MikTok, Telegram, Telegram, սա լցվելու է։ Ու դու լավ գիտեք, որ գյոթ ու բոզերը տարածելու են, զապիս են անելու, էլ արդեն դեմը չի կարա առնի։ Սելαφի նման թափելու է։ Դրա համար էլ քանի այդ պրոցեսը չի գնացել, ինքը պիտի արագ գտնի Արամ Մանուկյանին շատ արագի մեջ։ Ասի Արամ ջան, էս տար հոպարին, էս 20,000-ը ճռճռան դոլարի գներով։ Ասում չի բացառում, ինչի համար 99%, 99%-ով ասում եմ, չի բացառում, որ այս բոզի տղությունները սա ուդալի տանեմ, սիկտիր անեմ, մեծ մարդին կյանքով մի հատ ավտո առնեմ, իմ մարկալիրը սաղա ֆրֆռամ։ Ինչ գործ ունեմ ես յոթ ու բոզերի հետ, չի բացառում, որ դուրս գամ։ Այ մի գնդակ իրա դաշտումի։ Դա, այդպես լավ բաներ կան։